Ամենքի համար պարզ է, որ խաղ իրողությունը տարածվում է թե կենդանական աշխարհի եւ թե մարդկության աշխարհի վրա։ Ուրեմն այն չի կարող հիմնված լինել բանականության վրա, քանի որ այդ դեպքում կսահմանափակվեր միայն մարդկության վրա տարածվելով։ Խաղի գոյությունը կապված չէ ոչ մշակութային մակարդակի, ոչ էլ աշխարհայացքի ձևի հետ։ Յուրաքանչյուր մտածող էակ կարող է անմիջապես պատկերացնել այս իրողությունը՝ խաղը, խաղալը, որպես անկախ ինքնուրույն մի բան, եթե անգամ իր լեզուն չունի դրա համար ընդհանուր գործածության բառանվանում։ Խաղն անհերքելի է, կարելի է հերքել գրեթե բոլոր վերացական հասկացությունները՝ իրավունք, գեղեցկություն, ճշմարտություն, բարություն, ոգի, Աստված։ Կարելի է հերքել լրջությունը, խաղը՝ ոչ։